Արդեն հասկացանք, էլի։ Հասկացանք։ Չափի մեջ, ասենք, այս չափը չի կարելի, այդքան տեղ չկա։ Շատ եք լոճվում։ Շատ եք լոճվում։ Շատ եք լոճվում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում։ Ձեզ նախազգուշացում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում, պարոն Հակոբյան, ու ձեզ նախազգուշացում, ու ձեզ նախազգուշացում, ու շարունակեք ոգևորվել, ժողովուրդ ջան, նախազգուշացումները կանցնեն այլ մակարդակներ, այլ մակարդակներ, երբ որ ես ասում եմ շատ եք լոճվում, ուրեմն ճիշտ եմ ասում, որովհետև շատ եք լոճվում, շատ եք լոճվել, հարգելի գործընկերներ, ու այս ձեր լայնքը հեսա կնեղացնենք, հեսա կնեղացնենք, որովհետև դուք ձեր լեզվի այս ելևէջները, այս ձեր ելևէջները, դուք մեկ-մեկ արդեն ոնց որ իրականում խառնում եք։ Մեր համեստությունը, մեր հանգստությունը, մեր զսպվածությունը իրականում խառնում եք շատ այլ բաների հետ։ Դրա համար եւս մեկ անգամ զգուշացնում եմ ձեզ, բոլորիդ, այս ռեպլիկներ անողներիդ, ապերավատ ելնողներին, այն ովքեր որ մտածում են, որ իրականում իրանց քուչում է, լավ, լռությունը լը, լռություն ասեցի։ Այսքան ժամանակ, այսքան ժամանակ ինքնադրսևորվել եք, հիմա լռեք եւ ուշադիր լսեք։ Ժողովուրդ ջան, ձեր չափերը ճանաչեք եւ սա ձեզ վերջին նախազգուշացումն է։ Սենց հանգիստ, տենց երկար տարել ենք, ինչքան չենք խոսացել, այդքան ավելի եք, ավելի ու ավելի եք ոնց որ տենց ինքներդ ձեզ ոգևորել եք, նստեք, նստեք, պարոն Քոչարյան, նստեք, նստեք, ասում եմ, նստեք եւ լսեք։ Ուրեմն սա ձեզ վերջին, վերջին նախազգուշացումն է, սուս մնա։ Լավ, լավ, լռի նստի տեղդ, պարոն Գալստյան։ Ասեցի լռիր եւ նստի տեղդ, պարոն, չէ, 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 ժողովուրդ ջան, դուք մի խառնվեք, դուք մի խառնվեք, դուք մի խառնվեք, նստեք։ Չէ, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, մի արձագանքեք, պարոն, մի արձագանքեք, մի արձագանքեք, նստեք, նստեք։ Վերջ, պարոն Գալստյան, շարունակեք։